Ղարաբաղյան իշխանությունները միգուցե ազգային գործերի նախարարության նրա բանդերի կամ այլ պաշտոնատարի բերելով պետք է հստակորեն եւ հրապարակայնորեն հենց այս օրերին հայտարարեն, որ բարոն Արտեմ Աթեշի ուրիշ անունով Արամ Արքեպիսկոպոս Աթեշյանի Հայաստանի Հանրապետության մուտքը անբացասելի է եւ չեն կարող երաշխավորել նրա ֆիզիկական անվտանգությունը Հայաստանի Հանրապետության տարածքում։ Հայաստանի Հանրապետության իշխանությունները միգուցե ազգային գործերի նախարարության նրա բանդերի կամ այլ պաշտոնատարի բերելով պետք է հստակորեն եւ հրապարակայնորեն հենց այս օրերին հայտարարեն, որ բարոն Արտեմ Աթեշի ուրիշ անունով Արամ Արքեպիսկոպոս Աթեշյանի Հայաստանի Հանրապետության մուտքը անբացասելի է եւ չեն կարող երաշխավորել նրա ֆիզիկական անվտանգությունը Հայաստանի Հանրապետության տարածքում։ Այսինքն սպասվում ցույցեր նրանտեն ինչ որ գործողություններ։ Ցույցեր չէ, միգուցե նաեւ որևէ մեկը եւ նա իրավունք ունենա հաշվի արդար տեսնելու, ֆիզիկական հաշվի արդար տեսնելու այդ օրացումի նկատմամբ։ Ցույցեր կարող են լինել նույնիսկ ֆիզիկական հաշվի արդար, որը ես կարդարացնեմ։ Նախապես նախորդ արդարացնում եմ նրա նկատմամբ ամեն տեսակի պատժի գործողությունները։ Եթե պետությունը չի կատարում այդ մեղը, չի գաղում, ինչպես նշեցի հայտարարությամբ, որ ինքը պետք է Հայաստանում անբացասելի անձ է համարվում եւ մեր ժողովրդի ճախճախիչ մեծամասնությունը նրա գալուստին դեմ է, մանավանդ Վատիկանի գահակալի Ֆրանցիսկոս Պապի գալստյան նախորյակին, հետեւաբար եթե պետությունը չի կարողանում իր այդ պարտավորությունը իրականացնել, ժողովրդի կամքը արտահայտել, իշխանությունները միշտ այդպես պետք է լինեն, թեև այդպեսին չեն, ժողովուրդը այդ դեպքում իրավունք ունի, բնական իրավունք ունի իր բողոքը արտահայտելու տվյալ անհատի Հայաստան գալուստին դեմ ամեն միջոցներով, ընդ որում միջև ֆիզիկական հաշվի արդարը։